En cinq terrains de vie. Le terrain de 150, Brooklyn de Chantilly. Նախ շատ շուտով ընդամենը 2 օրից կամ հենց վաղը Հայաստանի համար 2-3 օրից իրականացինքն հայ ժողովուրդը նշում է ցեղասպանության 107 ամյակը։ Սա տարօրինակությունը կայանում է նրանում, որ Երևանում մենք չենք տենում ոչ մի պաստար, ոչ մի ցուցանակ, որ ապրիլի 24 ցեղասպանություն եղել եւ այլն։ Ինչը տարօրինակ կերպով տարածված է ամբողջ Ռուսաստանով մեկ, նամանավանդ Մոսկվայում ամեն մի քայլափոխի, ամեն կենտրոնական փողոցի վրա տեղադրված է ապրիլի 24-ը խորհրդանշող կամ ահազանգող այդ բանը պաստառները, որ 107 ամյակն է եւ այլն եւ այլն։ Շատ տարօրինակ է։ Ես հասկանում եմ, որ դա քաղաքականություն է, ես հասկանում եմ, որ ռուսական կողմը դրանով իսկ փորձում է ատամ ցույց տալ Ադրբեջանին եւ Թուրքիային, բայց չգիտես ինչու մեր հետ կապված Հայաստանի Հանրապետությունում Երևանում նամանավան ոչ մի պաստառ, ոչ մի ցուցանակ, ոչ մի բան գոյություն չունի։